Բարի երեկո, ուղիղ եթերում ազատության լրատվական կենտրոնն է, այսօր ծրագրում առաջարկում ենք։ Հանձնաժողովի աշխատակազմը կազմել է որոշման նախագիծ, որով առաջարկվում է։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողով այսօր 4 ժամ քննարկում էր կալանավորված գործարար Սամվել Կարապետյանին պատկանող Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությանը լիցենզիայից զրկելու հարցը։ Այդ ինֆորմացիան էլ է բացարձակ սուտ։ Վաղ առավոտյան խուլիգանության մեղադրանքով ձերբակալված «Իմ Նեմնիմի» պոդքասթի ընդդիմադիր հաղորդավարներին կալանավորելու միջնորդություն է ներկայացվել դատարան։ Նրանց դեմ հաղորդում է ներկայացրել խորհրդարանի խոսնակը Ալեն Սիմոնյանը։ Այսինքն եթե սպառնալիք է հնչում, ես ինչ պետք է անեմ։ Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանը եւս 3 ամիս կմնա ճաղերի ետևում։ Այսօր շարունակվում էր Սրբազանի եւ մյուսների գործով դատավարությունը։ Անարգանքը Հայաստանի Հանրապետության իրավապահ համակարգի նկատմամբ, արդարադատության նկատմամբ։ Նոր զարգացումներ եւ միանգամից 2 նախարարի հրաժարական Ուկրաինայի էներգետիկ ոլորտով բացահայտված կոռուպցիոն խոշոր սկանդալի հետևանքով։ Միացյալ Նահանգներում ավարտվել է պատմության մեջ ամենաերկար 43 օր շարունակված շաթդաունը, որը կաթվածահար էր արել կառավարության եւ բյուջեից ֆինանսավորվող մյուս կառույցների աշխատանքը։ Աշխարհի առաջնության ընտրական փուլում այսօր ժամը 9-ին Երևանում կմրցեն Հայաստանի եւ Հունգարիայի ֆուտբոլիստները։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը այսօր սկսեց քննարկել կանոնավորված գործարար Սամվել Կարապետյանին պատկանող Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության լիցենզիայից զրկելու հարցը։ Վարչապետ Փաշինյանը հունիսի 18-ին հայտարարել էր, որ հասունացել է Հայաստանի էլեկտրական ցանցերը պետականացնելու պահը։ Հետցում ուսումնասիրություններ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը սկսեց այն նույն փուլում, երբ Սամվել Կարապետյանի եկեղեցուն պաշտպանող հայտարարությունը իրավապահները որակեցին իշխանությունը զավթելու կոչ եւ կալանավորեցին նրան։ Հետցի լիցենզիայի դադարեցման հարցով հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի այսօրվա նիստը ավարտվեց։ Հանձնաժողովի աշխատակազմը ներկայացրեց ծավալուն մի փաստաթուղթ, որով ըստ իրենց կան բոլոր հիմնավոր պատճառները եւ խախտումները, որպեսզի ընկերության լիցենզիան դադարեցվի։ Հանձնաժողովի լիցենզիայի դադարեցման վերաբերյալ նախագիծը ներկայացնող աշխատակիցը հիմնական խախտումները ներկայացրեց եւ առաջարկեց, որպեսզի լիցենզիան դադարեցվի։ Առաջարկվում է որոշումը ուժի մեջ դնել 2025 թվականի նոյեմբերի 14-ից։ Միևնույն ժամանակ, հաշվի առնելով, որ որոշման նախագծում առկան վրիպակների եւ տարածքալների ուղումներ եւ տեխնիկական բնույթի այլ շտկումներ, առաջարկվում է քվեարկության դնել նախագծի խմբագրված տարբերակը նշված փոփոխություններով հանդերձ։ Զեկույցը ներկայացնելուց հետո արդեն հանձնաժողովի նախագահ Մեսրոպ Մեսրոպյանը ասաց, որ հարցուպատասխանի համար 2 ժամ ժամանակ են ունենալու, 2 րոպե կարող են հարցերը հնչել, 3 րոպեում պատասխանները եւ այսպիսով արագ ավարտեն, սակայն Տաշիր կապիտալի ներկայացուցիչները եւ մասնավորապես փաստաբան Արամ Օրբելյանը առաջարկեց, որպեսզի այդպիսի սահմանափակում չլինի եւ դա հենց անհրաժեշտ է, որպեսզի հանձնաժողովի անդամները կարողանան կողմնորոշվել։ Հիմա եթե մենք 2 ժամով սահմանափակում ենք հարցերը, այդ հարցերի շրջանակներում մենք կարող է հասնենք մի իրավիճակի, իրավունք տալու, հարց տալու խնդիրն էլ չի, ով կտա, ով չի տա։ Ուղղակիորեն կգանք մի հատ կետի, որ ուղղակի մինչև վերջ պարզված չի լինի հանգամանքներ, որովհետեւ 171 էջ նախագիծն է հրապարակվել, հիմա էլ ասացին, որ վրիպակներ կա, ենթադրում եմ տեխնիկական են։ Դրա համար խնդրանք առաջարկը հետևյալն է։ Հարցերը տանք այնքան, ինչքան պետք է, խոսքը վերաբերվում է զեկույցի մասին, ապացույցների մասին, որից հետո եթե կզգանք, որ ինչ-որ մի պահ չարաշահման նմանա, կարակ սահմանափակեք այդ տարբերակով առաջնորդվենք։ Հետո արդեն նիստը շարունակվեց հարցուպատասխանի ձևաչափով, հարցերը սկսեց հնչեցնել հետցի նախկին տնօրեն Դավիթ Ղազինյանը, որ այսօր ներկայացնում էր նաև Տաշիր ընկերությունը, եւ նրա հարցերը ամբողջությամբ վերաբերվում էին այն մեղադրանքներին եւ այն պնդումներին, որոնք տեղ էին գտել նախագծում։ Դավիթ Ղազինյանը փորձում էր ցույց տալ իր հարցերով, թե դրանք որքանով են հիմնավոր կամ անհիմն, անգամ ձևակերպումներ
բաններ եւ որակումներ հնչեցրեց, որ սուտ եւ կեղծիք են փաստաթղթում տեղ գտած մի շարք փաստեր, սա վրդովվեցրեց հանձնաժողովի նախագահին։ Կորուստները առաջ ինչքան էին, հիմա ինչքան են։ Ելույթի ժամանակ կանրադառնամ եւ փորձեմ բացատրել իմ բազմամյա փորձով, ինչպես պետք է անել, որ հավելագրման դեպքում չունենաս կորուստների խնդիր, որովհետեւ հավելագրման հետ կապված կա այլ խնդիր, հանձնաժողովի անդամները կհասկանան ինչի մասին եմ խոսում։ Այդ ինֆորմացիան էլ է բացարձակ սուտ, ընդունում եմ ճշտեք։ Ցանցեր կան, որտեղ որևիցե բան չի հայտնաբերվել։ Հիմա հաջորդ հարց։ Կներեք, պարոն Ղազինյան, ընդհատում եմ, խնդրում եմ որակավորումներ չտալ խոսքի մեջ, սուտ է, ճիշտ է, մենք բան անենք, էլի ձեզ մնաք ես հենց դրա վրա եմ ուզում ասել, երբ որ դուք նախագծում ձեր կողմից ղեկավարվող հանձնաժողովը գրում են այդպիսի, այսպես վերջնական աստվածաշնչյան ճշմարտության տեքստեր, հաշվի առնելով, որ համակարգված է դիտավորությամբ է եւ այլ, խնդրում եմ այդ պարագայում պատրաստ եղեք նաեւ հակառակին։ Այսօրվա նիստին ներկա էին նաեւ Ռոմանոս Պետրոսյանը, տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Դավիթ Խուդատյանը եւ Ռոմանոս Պետրոսյանի այլ գործընկերներ։ Ես նշեմ, որ մինչ նիստի մեկնարկը Ռոմանոս Պետրոսյանը երբ մտավ նիստերի դահլիճ, կարճ հարց ու պատասխան ունեցավ նաեւ լրագրողների հետ, մասնավորապես անդրադարձավ այն հարցին, թե ինչու այս 7 տարիների ընթացքում, երբ իրենք իշխանության են, եթե այսքան խնդիրներ կային հեծում, ինչու իշխանությունը նույն հետևողականությամբ կառավարությունը, համապատասխան նախարարությունը հաղորդումներ չի ներկայացրել, որպեսզի հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը զբաղվի նույն ջանասիրությամբ հեծում առկա խնդիրներին, ինչպես դա արեցին վերջին մի քանի ամիսներին։ Պետական վերահսկողական ծառայությունը լիազորված է վարչապետի վերահսկողական լիազորությունը իրացնել գործադիր իշխանության մարմինների եւ թիենթակա հիմնարկների նկատմամբ։ Եվ ՊՎՑ լիազորությունների մեջ չի մտնում օրենքի ուժով սահմանադրությամբ ձևավորված ինքնավար մարմինների որևէ տեսակի վերահսկողություն։ Այդ մասով դա հաջորդիվ նախորդ շրջափուլի գործունեության համար թիվ 1 պատասխանատու անձը հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախորդ նախագահը երկրորդ շրջանի ընտրության հենց սկզբից լքեց իր պաշտոնը։ Ես կարծում եմ դա եւս ահազանգ էր, նաեւ ցուցիչ էր, որ ՀՑԿՀ-ն տևական ժամանակ ցուցաբերել է անգործություն։ Բայց այն մարդիկ, ովքեր պատասխանատվություն են կրել ձեր կարծիքով այդ կոծկելու համար, նրանք պատասխանատվության ենթարկվել են, դուք ասում եք հեռացավ գարեջրը։ Չվերջապես լավ հարց տվեցիք, ասեմ ձեզ, այս պահին հակակոռուպցիոն կոմիտեում եւ քննչական կոմիտեում նախաձեռնված են 1.5 տասնյակից ավելի քրեական վարույթներ, որտեղ քննվում են բոլոր այն փաստերը եւ կտրվեն այդ փաստերին քրեաիրավական գնահատականներ, որոնց մասին ես քիչ առաջ մատնանշեցի։ Իսկ այսօրվա ընդհատված նիստը կշարունակվի արդեն վաղը կեսօրին, կշարունակեն հարցեր հնչեցնել Տաշիր ընկերության ներկայացուցիչները, նաև հասարակական կազմակերպություններ կան այստեղ, իրենք եւս կունենան հարցի հնարավորություն։ Այլ թեմաների անդրադառնանք, վաղ առավոտյան ձերբակալված ԻՄՆ-ի փոդքասթի հաղորդավարներին կալանավորում միջնորդություն են ներկայացվել դատարան ԱԾ Նարեկ Սամսոնյանի եւ Ազգեն Սաղաթելյանի տուն էր մտել նոյեմբերի 10-ի թողարկման պատճառով, որտեղ անդրադարձել էին ազգային ժողովի նախագահին։ Իրավապահներին հաղորդում է ներկայացրել հենց Ալեն Սիմոնյանը, հայտնելով, որ իր հասցեին իրավորական արտահայտություններ, սպառնալիքներ են հնչել։ Այս ձերբակալություններից հետո հարց է հնչում ազգային անվտանգության սպառնացող ինչ կար խուլիգանության հոդվածով հարուցված գործում, որ հենց ԱԾ-ն է գործի անցել։ Իմաստած հենց տանելու, որ հոդվածով են տանում։ Խուլիգանության երկրորդն։ Հա, խուլիգանության երկրորդն։ Քրեական գործ ու մեղադրանք վիրավորական խոսքի համար, երբ ընդդիմադիր հաղորդավարները եթերում պատասխանել են խորհրդարանի խոսնակին։ Դիմակավորված ԱԱԾ-ականները վաղ առավոտյան սեփական տներից ձերբակալեցին ԻՄՆ-ի փոդքասթի հեղինակներին, կարճ ժամանակ անց Ազգեն Սաղաթելյանին ու Նարեկ Սամսոնյանին մեղադրանք ներկայացվեց խուլիգանության հոդվածով։ Քնչական են տանում, քնչական։ Իսկ փոդքասթի լրագրող Դավիթ Ֆիդանյանին էլ կասկածում են արդարադատությանը խոչընդոտելու համար, թե կոնկրետ ինչ է արել լրագրողը, քնչականը դեռ չի մանրամասնում։
Նարեկ Սամսոնյանի կինը Լուսինե Առաքելյանն առավոտյան Ազատությանը պատմել էր, թե ինչպես են դիմակավորված ԱԱԾ-ականները մտել իրենց բնակարան առավոտյան 7-ին։ Առավոտը սովորական արտացել էին, գիտեինք իշխանը իրից վազեց դուրը բացել, այտենց իրանք ուզում էին ներս մտեն, ես չէի տեսել ովքեր են, մտածեցի տունը ուղղակի ուզում ներխուժեն, այտենց էի վախեցել, հետո որ ասացին ԱԱԾ-ից են, արդեն հանգստացավ, Նարեկն եկավ, իրանց դիմավորեց, մենք արդեն սենյակում էինք եղել։ Քնչականը ընդդիմադիր հայացքներ ունեցող հաղորդավարներին կալանավորելու միջնորդություն է ներկայացրել դատարան։ Պատճառը նրանց նոյեմբերի 10-ի թողարկումն է, որտեղ անդրադարձել էին ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանին։ Իսկ առիթը երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի հարցազրույցն էր փոդքասթի հեղինակներին։ Այդ հաղորդումից հետո խորհրդանի խոսնակը նրանց անվանել էր շանլակոտներ։ Վազգեն Սաղաթելյանն ու Նարեկ Սամսոնյանն էլ ի պատասխան իրենց հաջորդ հաղորդման մեջ ավելի թունդ խոսքերով էին հակադարձել Սիմոնյանին։ Ազգային ժողովի նախագահ մարդը մեդիա գործունեություն իրականացնող մարդկանց իրենց ոդքասթի համար անվանում է շանլակոտներ։ Մարդիկ էլ արձագանքել են, մեկը մի կերպ է արձագանքել, մյուսը մյուս կերպ է արձագանքել, թող նայն տեսնեն, այդտեղ ինչ է ընդհանրապես խոսվել եւ հասկանան այստեղ առհասարակ խուլիգանության մասին խոսք լինել, կարող է թե խուլիգանության մասին խոսք լինել, չի կարող։ Ընդդիմադիրների դեմ բողոք է ներկայացրել հենց ինքը ազգային ժողովի նախագահը Ալեն Սիմոնյանն այսօր լրագրողներին պարզաբանում էր, թե ինչու է դա արել։ Այս հաղորդում եմ ներկայացրել եւ լրիվ տրամաբանական եմ համարում, այսինքն եթե սպառնալիք է հնչում, ես ինչ պետք է անեմ, կամ այն խուլիգանությունը, որ իրենք իրենց թույլ են տալիս եթերով, կամ մարդկանց անձնական կյանք, ընտանիք, անկողին մտնելու պարագայում։ Իրավապահների այսօրվա գործողություններն արդեն ողջունել է իշխանական падգամավոր Էդուարդ Աղաջանյանն ու վիրավորական բառապաշարով գնահատական տվել։ Որ չի կարելի Հայաստանի Հանրապետությունում խոսքի ազատությունը եւ ժողովրդավարությունը խառնել ամենաթողության հետ եւ որ յուրաքանչյուր խուլիգան եւ թափթփուկ պետք է իմանա, որ պետք է օրենքի առաջ պատասխան տա իր արածի եւ ասածի համար։ Ինչու էր հենց ազգային անվտանգության ծառայությունը գնացել ընդդիմադիրների հետևից, նրանց ձերբակալել կռացնելով, ձեռնաշղթահագցնելով։ Արդյոք այս դեպքում ազգային անվտանգությանը սպառնացող վտանգ կար։ Նարեկ Սամսոնյանի փաստաբան Ռուբեն Մելիքյանը սա ոչ իրավաչափ է համարում։ Ես համարում եմ առհասարակ խոզարկությունների խնդիր չկա։ Անձին ցավացնելու, վատ ինչ-որ վիճակում դնելու, առավոտ շուտ նեղություն տալու։ Մելիքյանը պնդում է, անձամբ իր պաշտպանյալ Սամսոնյանը որևէ հայհոյանք չի հնչեցրել։ Խուլիգանության համար որն է կարևորը մարդու մոտիվացիան, այսինքն հասարակության ուղղված առաջ։ Իրացրեք մարդկանց ազգային ժողովի նախագահը նման արտահայտություն է անում։ Բա ինչ են ուզում, այսինքն իրենք կարող են ցանկացածին վերջի ձևով ամենավերջի բաները ասեն, մարդու ինքնասիրության հարց է սա։ Արդյոք ձերբակալված ընդդիմադիրները կհետևեն Ալեն Սիմոնյանի օրինակին եւ իրենց հերթին հաղորդում կներկայացնեն ազգային ժողովի նախագահի դեմ։ Դու դիմես չդիմես, արդյունքը ո՞րն է լինելու։ Մենք տեսել ենք, չէ՞։ Երբևէ մենք տեսել ենք, որ ինչ որ հանցագործության մասին հաղորդում ներկայացված լինի եւ արդյունք ունենա։ Սերժ Սարգսյանի ղեկավարած հանրապետականի ներկայացուցիչները քաղաքական են որակում մեղադրանքը։ Պատգամավոր Հայկ Մամիջանյանի համոզմամբ սա ոչ թե արդարադատություն է, այլ պատիժ խոսքի, այլակարծության համար։ Մամիջանյանը ընտրովի է համարում Հայաստանում իրականացվող արդարադատությունը, հիշեցնում է նույն իշխանականների վարքագիծը, երբ խորհրդարանում անգամ ուղիղ եթերում ԿՊԱ-ական Արթուր Հովհաննիսյանը ընդդիմադիրներին սպառնացել էր վիզ, ականջ կտրել։ Նույն ազգային ժողովի նախագահը թքել էր քաղաքացու երեսին, նրա մայրը եւս թքել էր ցուցարարների ուղղությամբ, միջնամատ ցույց տվել։ Ալեն Սիմոնյանը այդպես խորհուրդ է տալի բոլորին նման դեպքերում հաղորդումներ ներկայացնել, թող իր տեղից վեր կանա իջնի, Կոնջյանի կողքի նստող Արթուր Հովհաննիսյանի դեմ հաղորդում տա, հետո գնա Նիկոլ Փաշինյանի դեմ հաղորդում տա իր բոլոր խայտարակայտարությունների համար, հետո գնա ինքն իր դեմ հաղորդում տա մարդու վրա թքելու, մարդկանց վիրավորելու։ Մամիջանյանի թվարկած դեպքերը իրավապահները չեն քննել, ԱԱԾ-ականները նրանց հետևից չեն գնացել, ավելին նրանց այս արարքները հանցագործություն չեն որակել։ Հանրապետական կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանը ազգային ժողովի նախագահի բողոքը սադրանք է որակում, որով ըստ նրա Սիմոնյանը անձնական հավատարմությունն է փորձում ցուցադրել Փաշինյանին։ Սա տղաներին լռեցնելու փորձ է եւ տղաներին լռեցնելով ձեզ բոլորիդ վախացնելու փորձ է։ Բռնատիրությունը ո՞նց է լինում։ Օզով, պոչով, չէ, 21-րդ դարի բռնատիրություն է։ Քնչականը արգրավել է նաև Իմնեմին փոդքասթի ողջ տեխնիկան, ինչու իրավապահները չեն մանրամասնում։ Բագրատ arczepiskopos Գալստանյանը եւս 3 ամիս կմնա ճաղերի ետևում։ Այսօր շարունակվում էր Սրբազանի եւ մյուսների գործով հրավառությունը։
Մեղադրանք է առաջադրվել 18 անձի ահաբեկչության և իշխանության յուրացման նախապատրաստման հոդվածներով։ Հանրային մեղադրողի կալանքը երկարաձգելու միջնորդությունից հետո փաստաբանը այս մոտեցումը անարգանք որակեց հայ առաքելական եկեղեցու նկատմամբ։ Գտնում եմ, որ անցած ժամանակամիջոցում չեն վերացել և շարունակում են առկա լինել կիրառված խափանման միջոցի իրավաչափության պայմանները։ Ուստի գտնում եմ, որ խափանման միջոցը պետք է պահպանվի և երկարաձգվի ևս 3 ամս։ Բագրատ Սրբազանին քրեակատարողական հիմնարկում պահելը անարգանքը Հայաստանի Հանրապետության իրավապահ համակարգի նկատմամբ, արդարադատության նկատմամբ, հայ առաքելական եկեղեցու նկատմամբ, հայ հասարակության նկատմամբ, երբ որ բացահայտ անհիմն եղանակով անձինք, որոնք որևէ կապ չունեն բռնության պլանավորման հետ, զերպարտվում և անվանվում են ահաբեկիչներ, այդ կերպ փորձելով անձանց դեմոնիզացնել և ցույց տալ վատ լույսի ներքո, պնդում եմ, որ դահլիճում ներկա որևէ անձ երբևէ չի կատարել որևէ այնպիսի արարք, որին կարող է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի որևէ հոդվածով մեղադրանք առաջադրվել, բոլոր մեղադրանքները ի սկզբանե եղել են կեղծ և շինծու։ Մեկ շաբաթ առաջ ես ամենայն պատասխանատվությամբ հայտարարեցի, որ քննչական կոմիտեի ղեկավարը մեղմ ասած անպատասխանատու հայտարարություն է արել եւ խիստ ասած զրպարտություն եւ ակնհայտ փաստերի, խնդրում եմ տերմին ասել, փաստերի կեղծում է տեղի ունեցել։ Եվ ես դա պնդում եմ, հենց հիմա նորից պնդում եմ, առնվազն 2 դեպքով։ Մեկը կապված այդ չարաբաստիկ գյուլելու 2 հոգու և 15 հոգու բանտ տնելու պատմության հետ, ակնհայտորեն իրենք խուսափում են այդ թեմային անդրադառնալ։ Երկրորդը, որ իբր իմ ձեռքով գրված կա ահաբեկչության պլանավորում արտահայտությունը։ Դարձյալ կրկնում եմ, իմ ձեռքով գրված։ Ուրեմն 2 դեպքով նվազագույնը ասացի, մնացածը ինչ որ կա, դեռ դրանք ծաղիկներն են, մնացած հետո կպարզվի ամեն բան։ Եվ ես վերստին պնդում եմ և իմիջիայլոց ուզում եմ ասել, որ իմ պաշտպանների հետ խորհրդակցելով մենք որոշել ենք, որ ակնհայտ կեղծիքի փաստական զեղծարարության կամ կեղծիքի առումով հաղորդում ենք ներկայացնելու, որպեսզի քննությունը սկսի քննչական կոմիտեի ղեկավարի կամ նրան մոլորեցնողների նկատմամբ, ինչպես նաև գլխավոր դատախազի կամ նրան մոլորեցնողների նկատմամբ։ Բագրատ Սրբազանի նկատմամբ կիրառած խափան միջոց կալանքի հիմքերն ու պայմանները չեն նվազել, չեն վերացել եւ այլընտրանքային խափան միջոցները քրեական վարույթի ներկա փուլում իզորու չեն ապահովելու մեղադրյալի պատշաճ վարքագիծը, որպեսզի պայմաններում վերջինիս նկատմամբ կիրառած խափան միջոց կալանքի ժամկետը երկարաձգվում է 3 ամիս ժամկետով։ Դատարան այսօր քննում էր նաև մյուս ամբաստանյալների խափանման միջոցի հարցը։ Գործարար Տիգրան Գալստյանին կալանքից կազատեն և կկիրառեն վարչական վերահսկողություն և բացակայելու արգելք։ Այդ որոշումը դատարանը ընդունեց հաշվի առնելով գործարարի առողջական վիճակի մասին պաշտպանի ներկայացրած փաստաթղթերը։ Գալստյանը դատականիստերին մասնակցում է ամբասայլակով։ Ազգային ժողով տեղափոխվենք այժմ, որտեղ այս շաբաթ 2026 թվականի բյուջեի նախագիծն են քննարկում։ Բայց երկրորդ օրն սեփական թիմակիցները զայրացնում են վարչապետ Փաշինյանին։ Առավոտյան քվորում չկար, երեկ էլ Պաշտպանության հանձնաժողովի նախագահն էր բացակայում հենց այն պահին, երբ իր զեկույցը ներկայացնելու պահն էր։ Իսկ բուն քննարկումը անցավ ժանրի կանոններով՝ նախկիններ, ներկաներ, փոխադարձ վիրաբրանքներով։
Քվորում չապահովելու պատճառով ազգային ժողովի նիստն այսօր սովորականից ավելի ուշ մեկնարկեց, սա զայրացրեց բյուջեի քննարկման համար խորհրդարան հասած վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Իշխանական 69 պատգամավորներից նիստին ներկա էին միայն 49, դահլիճում ներկա երկու անկախ պատգամավորները Հովիկ Աղազարյանն ու Հակոբ Ասլանյանն էլ, ինչպես ավելի ուշ պարզվեց, հրաժարվել էին գրանցվել։ Քվորման ձախողումից հետո վարչապետը կարճ զրույց ունեցավ ազգային ժողովի նախագահի հետ ու հեռացավ դահլիճից։ Ավելի ուշ խորհրդանի խոսնակը հաստատեց, վարչապետին դուր չէր եկել իշխանական պատգամավորների ուշացումը։ Ճանանում էր, որ մենք այս պահին չենք կարողացել ապահովել։ Ալեն Սիմոնյանը հերքեց, թե պատգամավորների ուշացման պատճառը քաղաքացիական պայմանագրում առկա խնդիրներն են ու դրանց մեջ դիտավորություն կա։ Դժգոհեց, ընդդիմությունը չի ներկայանում նիստերին։ 5 հոգով մի ամբողջ ազգային ժողով ենք սպասարկում, միևնույն ժամանակ ունենք մարդիկ, որոնք որ գործուղման են, պարոն Ռուբինյանը գործուղման է, էլի մարդիկ կան 2-3 հոգի գործուղման են, եւ բնական է, մի հոգի եթե հանկարծ մարդ ես ուշանում է խցանման պատճառով, երեխայի պատճառով կարող է sense բան լինի։ Բյուջեի քննարկումը իշխանություն ընդդիմություն հերթական մեղադրանքների պատճառ դարձավ։ Հայաստան խմբակցությունից իշխանություններին մեղադրեցին տարբեր ոլորտներում ձախողումների խոստումները չկատարելու, պետական պարտքը ավելի քան 2 անգամ մեծացնելու համար։ Տնտեսական աճն ապահովել է խիստ բարձր արտաքին պարտքային բեռի պայմաններում։ Տարեվերջին սպասվում է, որ պետական պարտքը կկազմի 5 տրիլիոն 820 միլիարդ դրամ։ Այսօրվա դոլարի կուրսով 15 միլիարդ 232 միլիոն դրամ։ Ես ուզում եմ ձեզ ասել, որ դուք 8 միլիարդ, գրեթե 8 միլիարդ պարտք ավելացնելով մեր ապագա սերունդների ուսերին մի ռազմավարական նշանակության օբյեկտ չեք կառուցել, ատոմակայան չեք կառուցել, ռազմավարական ստրատեգիական նշանակության ենթակառուցվածք չեք կառուցել, երկաթգիծ, վարկով ապրող պետություն, վարկով ապրող քաղաքացի, գնալով թանկացող գներ, չաճող եկամուտներ, այսինքն ոչ թե չաճող, թվերը աճում են, բանի վրա, թղթի վրա աճում են, կենսամակարդակը դրանից աճում է, չէ, բայց ես անձերն աչքով կարող եմ տեսնել այդ գումարների մի մասը առնվազն որտեղ են գնացել։ Ձեզնից կարող եմ տեսնել ձեր թիմակիցներից, ձեր վարած մեքենաներից։ Շարքում եմ միասին գնանք ազգային ժողովի ավտոտնակ եւ նայենք տեսնենք որ մեկից վարած մեքենան է ավելի թանկարժեք։ Հավաքական վերջրած մեր ամբողջ ֆրակցիայի վարած մեքենաների գումարը դժվար ձեր այդ ոսկե ցլիկի վարած մեքենայի չափ լինի գումարի։ Ամեն անգամ, երբ որ դուք, Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը մեզ ինչ-որ բաների մեջ մեղադրում է, հետո գալիս է ընտրությունները կրվում է, դա ի ցույց է դնում, որ դուք այնքան վատն եք, որ ինչի մեջ էլ մեզ մեղադրեք, մեկը մարդիկ ասում են յախա են թափ տալիս կներեք այդ բառի համար, ասում են ով ուզում ալինի, մենակ սրանք չլինեն։ Ընդդիմադիր Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղամ Մանուկյանն էլ անդրադարձավ ռազմական բյուջեին, հայտարարեց, որ այն 15%-ով կրճատելը ուղերձ է Բաքվին ու Թուրքիային։ Բյուջեի նախագծով պաշտպանական ծախսերի համար 2026-ին 1.5 միլիարդ դոլար է նախատեսվում։ Այս իշխանության քաղաքական կրեդոյի ուղերձն է, որ մենք կուճրտելու ենք, մենք բյուջեն բանակի կրճատում ենք, ուղղված Բաքվին, ուղղված Թուրքիային եւ այլ ոչ բարեկամ երկրների։ Իշխանությունը նույն ընթացքում շեշտում է, չնայած անցած տարվա համեմատ մոտ 265 միլիոն դոլարով կրճատվել է ռազմական բյուջեն, այնուհանդերձ 2018-ից պաշտպանության ոլորտի ծախսերն են զգալի ավելացել, հատկապես այս տարի։ Ընդդիմադիրների մեղադրանքներին անդրադարձավ նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը, պնդեց, թե պետական պարտքը զգալի ավելացել է ռազմամթերքի գնումների պատճառով։ Չէինք ուզում ասենք, էդ էլ ասենք, զենք ենք առել։ Զենք ենք առել։ Պարտքով ենք զենք առել։ Այո, պարտքով ենք զենք առել, ինչի, որովհետև շատ է պետք եղել ու միանգամից։ Պաշտոնական վերջին տվյալներով Հայաստանի պետական պարտքը ավելի քան 14 միլիարդ դոլար է, գրեթե 11%-ով ավելի 2024-ի տարեվերջի տվյալներից։ Հայաստանի վարչապետը դարձյալ ընդդիմադիրներին մեղադրեց օտարերկրյա ազդեցության գործակալ լինելու համար։ Ավելին, ինչպես եկեղեցու, այնպես էլ այս դեպքում ժողովրդին հղում անելով հայտարարեց, թե խորհրդարանական ներկա ընդդիմությունը հաջորդ գումարման ազգային ժողովում պետք է չլինի։ Մենք պետք է որոշում կայացնենք, ընդ որում էական չի, որ երկրի։ Մենք պետք է որոշում կայացնենք, մենք հանդուրժում ենք մեր երկրի խորհրդարանում ուրիշ երկրների ազդեցության գործակալների ցանց։ Մենք պետք է որոշում կայացրենք, մենք հանդուրժում ենք
Մեր սրբության սրբոցում ուրիշ երկրների ազդեցության գործակալների ցանց։ Ինքնիշխանության ու ազդեցության գործակալի մասին խոսում է մի իշխանություն, որի երկրի անվտանգության հիմքը դարձրել էր դրոշները։ Հիշեք, Հայաստանում ամեն քայլափոխի Ռուսաստանի դրոշը տնկված էր, Ամերիկայի դրոշը երասխուն դրված էր, իբր անվտանգություն ենք ապահովում, Եվրամիության դրոշներով։ Բյուջեի քննարկումներն ավարտվեցին, առջևում քվեարկությունն է։ Եթերում Ազատության լրատվական կենտրոնն է, մեր լուրերին կարող եք հետևել նաև Ազատության տելեգրամյան ալիքում, իսկ այս ծրագրի երկրորդ մասում առաջարկում ենք։ Նոր զարգացումներ եւ միանգամից երկու նախարարի հրաժարական Ուկրաինայի էներգետիկ ոլորտով բացահայտված կոռուպցիոն խոշոր սկանդալի հետևանքով։ Միացյալ Նահանգներում ավարտվել է պատմության մեջ ամենաերկար 43 օր շարունակված շաթդաունը, որը կաթվածահար էր արել կառավարության եւ բյուջեից ֆինանսավորվող մյուս կառույցների աշխատանքը։ Աշխարհի առաջնության ընտրական փուլում այսօր ժամը 9-ին Երևանում կմրցեն Հայաստանի եւ Հունգարիայի ֆուտբոլիստները։ Նախ այլ թեմաների մասին։ Քննչական կոմիտեն միայն 1 օր անց պարզաբանեց, թե ինչու են ձերբակալել ընդդիմադիր Մայր Հայաստան կուսակցության համակիր Օնիկ Հարությունյանին։ Նա TikTok-ում ուղիղ եթերում սեռական բնույթի հայհոյանքներ է հնչեցրել Վաղարշապատի համայնքապետի ժամանակավոր պաշտոնակատար իշխանության թեկնածու Արգիշտի Մեխակյանի հասցեին։ Օնիկ Հարությունյանին կուսակցության էջմիածնի շտաբի մոտից գետնին տապալելով տարել էին մի խումբ քաղաքացիական հագուստով մարդիկ։ Հետո թիմակիցները տեղեկացել են, որ ոստիկաններ են եղել եւ բաժին են տարել։ Նրան ձերբակալել են խուլիգանության հոդվածով։ Փաստաբան Սերգեյ Սարգսյանը ասում է, Օնիկ Հարությունյանին ոստիկանություն են տարել օրենքի խախտմամբ։ Օրենք խախտվել են մասով, որ իրազեկում փաստացի չեն ներկայացրել անձին, թե ովքեր են, քաղաքացիական հագուստով են մոտեցել եւ անձը կարող էր ամեն ինչ մտածել դիմել նաեւ ինքնապաշտպանության։ Այս դեպքում Օնիկ Հարությունյանը ենթարկվել է վերջիններից, բայց իրենք չեն նշել, որ իրենք ոստիկաններ եւ ձերբակալման համար են եկել։ Միայն վերջի պահին Օնիկ Հարությունյանի գործընկերոջն են տեղեկացել, որ իրենք ոստիկանությունից են, սակայն այլ ինֆորմացիա չեն փոխանցել։ Այդ պահին, այո, անօրինականություն տեղի ունեցել է ոստիկանների կողմից, փաստացի չներկայանալու եւ ձերբակալման հիմքերը եւ ձերբակալման գործողության իրականացման վերաբերյալ որևէ տեղեկություն չփոխանցելու հիմքով։ Այս պահին Վաղարշապատում ընտրություններ են սպասվում։ Վաղարշապատում ընդդիմադիր գործունեություն ծավալող անձանց էջերի եւ գործունեության նկատմամբ պարկա է մոնիթորինգ, ինչը մենք չենք տեսնում իշխանության ներկայացուցիչների եւ իշխանական քաղաքացիություն իրականացնող անձանց էջերի եւ գործունեության նկատմամբ, հակառակ դեպքում բազմաթիվ ձերբակալված անձինք կլինեն։ Ընտրությունները այս կիրակին Էջմիածնի համայնքապետի ղեկավարի համար պայքարում է 9 քաղաքական ուժ։ Վաղարշապատի համայնքապետի պաշտոնի համար պայքարող ՔՊԻ-ն էլ առնչվող ահազանգերկան անկախ դիտորդ կազմակերպությունն են նորից տեղեկացնում։ Ահազանգեր են ստացել, որ պետական եւ համայնքային աշխատողներ ընդդիմադիր հայացքների համար աշխատանքից ազատվել են։ Դիտորդական կազմակերպությունը անուններ չի հրապարակել։ Օրեր առաջ էլ վարչական ռեսուրսի չարաշահման մասին են հայտարարել, իշխող քաղաքացիական պայմանագրին առնչվող դեպքերից ընթացք է ստացել Գեղակերտի դպրոցի տնօրենի դեպքը։ Կուսակցական տնօրենը Վաղարշապատի համայնքապետի ընտրություններում տեղամասային հանձնաժողովի նախագահ պետք է լիներ, բայց քարոզարշավի ժամանակ բարեգործություն էր անում, ինչը քրեորեն պատժելի է։ Դպրոցի տնօրենը մեղադրյալի կարգավիճակ ունի եւ տնային կալանքի տակ է։ Քննչական կոմիտեում քննվող մի գործ էլ ոչ հավաքներին մասնակցելու հարկադրանքին է վերաբերում, հոգևորականների շուրջ է պտտվում։ Երեկվանից քահանաներ են հարցաքննվում Նաթան արքեպիսկոպոսի եւ Ֆաղան Նաբեղայի հանրայնացված հեռախոսազրույցի վարույթով, բայց փաստաբանների պնդմամբ քննիչները արդեն ոչ թե հավաքներին հարկադրելու մասին են հարցեր տալիս, այլ թե ինչպես են եկեղեցում լուծվում կարգալուծության հարցերը։ Այս երկու տղաներին ասեմ ամոթ ձեզ, որ երբևէ հոգևորական եք եղել։ Տեր-Մուշե քահանան դառնացած է դուրս գալիս Երևանի քննչական վարչության շենքից։ Ենթադրում է կարգալույց հռչակված Տեր Արամ քահանան ու քահանայական կարգից չզրկված, բայց կարգալույցին աջակցող Տեր Թադեի ցուցմունքների հիման վրա են Արագածոտնի թեմի քահանաները հերթով քննչական գալիս։ Խաղաղ կյանքով ապրում ենք մենք։
շատ ներդաշնակ բոլորս մեր ծառայությունը գիտեինք, բոլորս մեր ծառայության ուղղությունը գիտեինք եւ ծառայում ենք։ Ինչու ընդվզեցին, այդ հարցը տվեք իրենց եւ դա թող մնա իրենց խղճին եւ դրա համար ես ներողություն պիտի խնդրեմ իր ծնողներից, իր մայրիկից, հայրիկից, որ այո իրենց որդին դավաճ աներ։ Քննչական կոմիտեում քննվող քրեական գործը հավաքներին մասնակցելու հարկադրանքի վերաբերյալ է։ Նաթան arczepiskopos-ի ու աղա Նաբեղայի հանրայնացված հեռախոսազրույցից հետո հարուցվեց։ Կաթոլիկոսը ինձ ասում է ընտանիքի անդամներին ինչի չես վերցնում գնաս միտինգ անես Նիկոլի դեմ։ Փաստաբանների տպավորությամբ քննչականն այս գործով հաջողության չի հասնում եւ այժմ նոր հանցակազմի խտրականության ուղղությամբ են ծավալվում։ Քահանաները կարգալույծ են արվում իրենց արտահայտած մտքերի համար։ Հավանաբար ասել են, որ մեզ միշտ նեղել են, ճնշել են, հա, եւ այդպես խտրականություն է եղել, բայց չկա այդպիսի բան։ Արդյոք քրեական վարույթի այս նոր զարգացումների շրջանակում քննչական են հրավիրվել Ստեփան Ասատրյանը, Կարգալույս Տերարամը եւ Տեր Թադեն։ Ստեփան Ասատրյանը մեր զանգերը անպատասխան թողեց։ Տեր Թադեն հրաժարվեց որևէ հարցի պատասխանել։ Չպատասխանեմ, հա, հարցազրույց ոչ մի դեպքում փորձեմ չտալիս ընթացքում։ Քննչական կոմիտեն նույնպես տեղեկատվություն չի տալիս հիմնականում Արագածոտնի թեմի քահանաների շուրջ ծավալվող իրավական այս նոր ընթացքի վերաբերյալ։ Եկեղեցու ներսում ճնշումների ու խտրական վերաբերմունքի մասին սեպտեմբերի սկզբից ահազանգում է քահանայական կարգից զրկված Ստեփան Ասատրյանը։ Հիմա մեր առաքելությունը ի՞նչ է։ Որ կեղտը, մեղքը հեռացնենք։ Հիմա դուք ինձ մեղադրում եք կամ մայրաթորը, եթե ինձ մեղադրում են այն հարցում, որ ես խոսում եմ, ասում խնդիր կա, կեղտ կա, մեղք կա եւ այս ամենը վարկաբեկում է որևէ մեկի անձը, ուրեմն այսպես եմ պատկերացնում, որ մենք ուզում ենք, որ մեղքը, անարդարությունը լռի։ 2 օր առաջ էլ նա սոցցանցային գրառմամբ ամփոփել էր։ Կաթողիկոսի գահը զբաղեցրած անձը 26 տարիների ընթացքում ապօրինի կարգալուծություններով շուրջ 150 օծված եկեղեցականների հեռացրել է եկեղեցուց։ Այդ թվում 3 եպիսկոպոս, վարդապետներ, աբեղաներ եւ քահանաներ։ Եվս 150 եւ ավելի սարկավագներ իրավիճակից դրդված սեփական կամքով հեռացել են, եւ ոմանք էլ հեռացվել են հոգեվոր ասպարեզից։ Իսկ ապօրինի հեռացված ճեմարանականների թիվը մի քանի հարյուրի է հասնում։ Եկեղեցու ներքին հարցն է կարգալուծությունը քննչականն ինչ կապ ունի տարակուսում է այս թեմայով քննիչների հարցերին հանդիպած Տեր Մուշե քահանան։ Իսկ ինչու պիտի քննի, երբ որ սահմանադրությամբ մայր եկեղեցին ինքնակառավարվող կառույց է եւ պետությունը իրավունք չուներ։ Սահմանադրությամբ հաստատված է։ Պետությունը միջամտում է եկեղեցու ներքին կյանքին, որը բնականաբար անթույլատրելի է, այն էլ քրեական վարույթներով, որը ավելի շատ ռեպրեսիայի է նման, քան ինչ որ ճշմարտություն բացահայտելու կամ հանցանք վերհանելու դրսևորում։ Այդպես որ լինի, ինչքան կարգալույց քահանա կա, կգա կասի իմ նկատմամբ խտրական վերաբերմունք է դրսևորվել։ Փաստաբան Արմինե Ֆանյանն անհեթեթ է համարում խտրականության փնտրտուքը եկեղեցու ներսում։ Կինը չի կարող եպիսկոպոս լինել, կինը չի կարող խորան բարձրանալ, կինը չի կարող քահանա լինել, չմկրտված անձը չի կարող հաղորդություն ստանալ, այսինքն սրանք արգելքներ են, որոնք էլի խտրականության դրսևորումներ են։ Փաստաբան Ֆանյանի խոսքով ամեն շաբաթ ծանուցում են ստանում հարցաքննության վերաբերյալ քննչական կոմիտեն ուղղակի ողողված է հոգեվորականներին առնչվող քրեական գործերով։ Սա ըստ Ֆանյանի իշխանության հակաեկեղեցական պայքարի շրջանակում է։ Քրեական գործեր կամ բարձրաստիճան հոգեվորականների մասով թույլ օղակներ, որոնց միջոցով կարողանում են այսպես ներքին փորձել ներքին պառակտում մտցնել եւ եկեղեցին ներսից թուլացնել։ Վաղը երկուշաբթի Արագածոտնի թեմի հոգեվորականների հոսքը դեպի քննչականի շենք շարունակվելու է։ Տեր Մուշե քահանան սպասում են նախկին հոգեվոր եղբայրների հետ հանդիպմանը Մայրաթորի մատույցներում։ Մենք ումուր ենք մեր տեղում ու պաշտպանն ենք եւ Արագածոտն թեմի եւ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի։ Եթե ինքը միանում է որոշակի արշավների, չգիտեմ ինչպես որ ինքը հայտարարեց, դա արդեն ինքը գիտե, բայց հավանաբար կհանդիպենք արդեն Մայրաթորի մատույցներում։ Տեղափոխվենք Գյումրի։ Գյումրեցի կնոջ մահվան գործով մեղադրյալ ռուսը զինծառայող Անդրեյ Ռազգիլդիևը դատապարտվեց 7.5 տարվա ազատազրկման։ Դատավորը ապացուցված համարեց, որ զինվորականի հարվածների պատճառով է 57-ամյա Ջուլիետ Աղուկասյանը մահացել։
Ռազգիլդիևի պատժի կրումը հաշվելու է 2018 թվականի դեկտեմբերի 11-ից, այսպիսով նա ազատ կարձակվի մոտ 8 ամսից, բայց դեռ հայտնի չէ, թե որտեղ կշարունակի պատիժը կրել ռուս զինծառայողը, որ այս ողջ ընթացքում պահվել է ռուսական ռազմաբազայում, իսկ դատական նիստերին մասնակցել տեսակապով։ 102-րդ ռազմաբազայի զինծառայողը իրեն մեղավոր չի ճանաչում, երեքնապնդել է, որ ոչ նախաքննության եւ ոչ էլ դատավարության ընթացքում չապացուցվեց իր մեղավորությունը։ Անդրեյ Անդրեևիչ Ռազգիլդիևի մեղավոր ճանաչել 2003 թվականի ապրիլ 18-ին ընդունված Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 112 հոդվածի երկրորդ մասի 14-րդ կետով եւ նրա նկատմամբ պատիժ նշանակել ազդազրկում 7 տարի 6 ամիս ժամկետով։ Բաժի կրման սկիզբը հաշվել փաստացի արգելանքի վերցնելու օրվանից 2018 թվականի դեկտեմբերի 11-ից Անդրեյ Անդրեևիչ Ռազգիլդիևի նկատմամբ ընտրված խաբահ միջոցը կալանավորում է թողնել անփոփոխ, մինչև դատավճռի օրինական ուժի մեջ մտնելու։ Միջազգային լրահոսից Միացյալ Նահանգներում ավարտվել է պատմության մեջ ամենաերկար 43 օր շարունակված շաթդաունը, որը կաթվածահար էր արել կառավարության եւ բյուջեից ֆինանսավորվող մյուս կառույցների աշխատանքը 100,000-ավոր ամերիկացիների զրկելով աշխատավարձից եւ օգնությունից։ Այս տարվա բյուջեի շուրջ ամիսներ շարունակված անարդյունք բանակցություններից հետո 3 դեմոկրատների մի խումբ համաձայնել է միանալ հանրապետականների եւ ընդունել օրենք, որը կֆինանսավորի կառավարության աշխատանքը մինչեւ հունվարի վերջ։ Անցած գիշեր նախագահ Դոնալդ Թրամփը ստորագրել է այդ օրինագիծը։ So with my signature, the federal government will now resume normal operations and Այսպիսով իմ ստորագրությամբ դաշնային կառավարությունը վերականգնում է բնականոն գործունեությունը, եւ իմ վարչակազմը եւ մեր գործընկերները կոնգրեսում շարունակելու են աշխատանքը ծախսերը նվազեցնելու, հանրային անվտանգության վերականգնման, մեր տնտեսությունը զարգացնելու եւ Ամերիկան կրկին մատչելի դարձնելու համար բոլոր ամերիկացիների համար։ Ինձ համար պատիվ է ստորագրել այս հրաշալի օրինագիծը եւ ապահովել, որ մեր երկիրը կրկին գործի անցնի։ Շնորհակալություն։ incredible bill and get our country working again. Thank you. Առաջիկա ամիսներին, սակայն դեմոկրատները եւ հանրապետականները ստիպված կլինեն շարունակել բանակցությունները, որպեսզի հաստատեն հունվարի 31-ից հետո Ամերիկայի բյուջետային հատկացումների փաստաթուղթը։ Նոր զարգացումներ եւ միանգամից երկու նախարարի հրաժարական Ուկրաինայի էներգետիկ ոլորտում բացահայտված կոռուպցիոն խոշոր սկանդալի հետևանքով։ Ուկրաինայի նախագահի անունը եւս շրջանառվում է նյութերում։ Ըստ իրավապահների պետական էներգոատոմ ընկերության միջոցով մոտ $100 միլիոն կաշառք են ստացել կառավարության նախկին եւ ներկա անդամները։ Արդյոք կոռուպցիոն այս սկանդալը կազդի Ուկրաինային տրամադրվող աջակցության վրա։ Ուկրաինայի էներգետիկ ոլորտում բացահայտված կոռուպցիոն խոշոր սկանդալի շուրջ նոր զարգացումներ են տեղի ունենում։ Հրաժարական են տվել միանգամից երկու արդարադատության եւ էներգետիկայի նախարարները։ Գործի նյութերում նաեւ առաջին անգամ հիշատակվում է Ուկրաինայի նախագահի անունը։ Ուկրաինական լրատվամիջոցները հղումանելով գործի նյութերին հայտում են, որ Վլադիմիր Զելենսկին զանգահարել է արդարադատության արդեն նախկին նախարար Գերման Գալյուշչենկոին։ Այն բանից հետո, երբ Զելենսկիի մտերիմ ու նախկին բիզնես գործընկեր Տիմուր Մինդիչը, որը ըստ իրավապահների ղեկավարել է հանցավոր սխեման, SMS հաղորդագրություն է ուղարկել նախագահին։ Թեև դրա բովանդակությունից մանրամասներ չեն ներկայացվում, ըստ իրավապահների այս դրվագը հաստատում է Մինդիչի ազդեցության փաստը։ Վերջինս Կվարտալ 95 ստուդիայի համասեփականատերն է։ Նախքան նախագահ դառնալը ստուդիայի համասեփականատեր է եղել նաև Զելենսկին։ Буде очищення та перезавантаження управління енергоатомом. Նախարարների հրաժարականի պահանջ Զելենսկին դրել էր 2 օր անց այն բանից հետո, երբ Ուկրաինայում կոռուպցիայի դեմ պայքարի բյուրոն հայտարարեց, որ կառավարության նախկին եւ ներկա անդամներ են ներգրավված էներգետիկ ոլորտի կոռուպցիոն խոշոր սխեմայում, որի շրջանակում պետական էներգոատոմ ընկերության միջոցով մոտ $100 միլիոն կաշառք են ստացել կապալառուներից։ Զելենսկին ասել է, թե անընդունելի է, որ նման սխեմաներ կան էներգետիկայի ոլորտում, հատկապես երբ ռուսական հարվածների հետևանքով էներգետիկ ենթակառուցվածքներն էապես տուժել են, իսկ հազարավոր մարդիկ ստիպված են հաղթահարել հոսանքի անջատումների առաջացած դժվարությունները։ Я вважаю, що міністр юстиції та Կարծում եմ, որ արդարադատության նախարարը եւ էներգետիկայի նախարարը չեն կարող մնալ պաշտոններում։ Սա ի թիվս այլ բաների վստահության հարց է։ Եթե կան մեղադրանքներ, ապա պետք է պատասխանել դրանց։ про
вид стороны, вид посады. Էներգետիկայի նախարարը, որի նախկին խորհրդականն է անցնում այս գործով, սոցցանցում գրել է, որ պաշտոնը երբեք ինքնանպատակ չի եղել իր համար։ Նախարարի պաշտոնում մոտ 4 ամիս առաջ նշանակված Սվետլանա Գրինչուկը նաև վստահեցրել է, երբեք չի խախտել օրենքը։ Իմ մասնագիտական գործունեության շրջանակում օրենքի խախտումներ չեն եղել։ Նման փաստեր սկզբունքորեն գոյություն չունեն, ժամանակը ամեն ինչ իր տեղը կդնի։ Կոռուպցիոն այս գործով առնվազն 5 մարդ է ձերբակալվել։ 3-2 ամսով կալանավորվել է նաև Էներգոատոմ պետական ընկերության անվտանգության ղեկավար Դմիտրի Բասովը։ Ըստ իրավապահների հենց նա է վերահսկել ընկերության գնումներն ու ֆինանսական գործարքները եւ համակարգել ստվերային սխեման, որով Էներգոատոմի կապալառուներից պահանջել են պայմանագրերի արժեքի 10-ից 15%-ի չափով կաշառք վճարել։ Հնարավոր է, որ կոռուպցիոն այս սկանդալն ազդի Ուկրաինային տրամադրվող աջակցության վրա։ Եվրոպական միության արտաքին քաղաքականության ղեկավար Կայա Կալասը սկանդալը որակել է չափազանց ցավալի, հավելելով, որ Կիևը պետք է լուրջ վերաբերվի դրան։ Միացյալ Նահանգները մտահոգություն է հայտնել, նշելով, որ այն խաթարում է հանրային վստահությունը։ Ուկրաինային տրամադրվող աջակցության վրա այնուամենայնիվ դա չի ազդի։ Ավելին, Կանադայի արտգործնախարար Անիտա Անանդը հայտարարել է, որ Օտավան Ռուսաստանի նկատմամբ նոր պատժամիջոցներ կկիրառի, թիրախավորելով նրանց, ովքեր օգնում են ռուսական ռազմական մեքենային։ Կանադան մեծ յոթնյակում իր նախագահության առաջնահերթություններից է համարում Ուկրաինային ցուցաբերվող աջակցությունը պահպանելը եւ ամրապնդելը յուրաքանչյուր հնարավորության դեպքում։ Our support for Ukraine at every opportunity. Աշխարհի առաջնության ընտրական փուլում այսօր ժամը 9-ին Երևանում կմրցեն Հայաստանի եւ Հունգարիայի ֆուտբոլիստները։ Բուդապեշտում հայերը հունգարացիներին պարտվել էին 2-0 հաշվով։ 4 տուրից հետո մրցաշարային աղյուսակը գլխավորում է Պորտուգալիան, Հայաստանը 3 միավորով վերջին տեղում է։ Բայց հայ երկրպագուները հույս ունեն, որ հենց այսօր գոլ առատ խաղ կտեսնեն եւ Հայաստանի հավաքական աղյուսակում վերև կբարձրանա։ Երևանի Վազգեն Սարգսյանի անվան հանրապետական մարզադաշտում ժամը 21-ին կմեկնարկի Հայաստան-Հունգարիա ֆուտբոլային հանդիպումը 2026 թվականի աշխարհի առաջնության որակավորման փուլի նախավերջին տուրն է մեկնարկում Հայաստանի հավաքական այս պահին խմբում վերջին տեղում է, թեև առայժմ շարունակում է պահպանել տեսական հնարավորություններ հաջորդ փուլ դուրս գալու համար, իսկ Հունգարիան շատ ավելի լավ շանսեր ունի եւ անցած ամիս Բուդապեշտում կայացած խաղը Հունգարիա-Հայաստան հանդիպումը ավարտվեց Հունգարիայի 2-0 հաշվով հաղթանակով, թեև հանդիպումը լարված մթնոլորտում ընթացավ, Հայաստանի ընտրանի նույնպես պահեր ուներ առավելության հասնելու, սակայն դրանք իրացնել չհաջողվեց, իսկ արդեն այսօր պայքարի մեջ մնալու համար ընտրանուն հաղթանակ է պետք։ Հայաստանի հավաքականը մոտենում է կադրային խնդիրներով, խաղին չի մասնակցի, այս եւ հաջորդ երկու հանդիպումներին չի կարող մասնակցել Տիգրան Բարսեղյանը Իռլանդիայի հետ խաղում այդ հայտնի դրվագի պատճառով, երբ նա գլխով հարվածեց մրցակցի ֆուտբոլիստին, հետո որակազրկվեց, կան նաև կադրային այլ խնդիրներ, սակայն հայ երկրպագուներին այս ամենը չի մտահոգում, նրանք հաղթանակ են ակնկալում։ Հաղթանակ միայն։ Իսկ խաղի ընթացքը ո՞նց կլինի, հաշվի առնելով, որ կազմի հետ խնդիր։ 2-1 մերոն կհաղթեն այդ հաղթանակը։ Այո, հավատանք բոլորս հաղթանակին։ Շատ մեծ, շատ լավ ակնկալիքներ, ինչպես միշտ։ Մեր հավաքականը անպայման պետք է հաղթի։ Իսկ ինչ խաղ կընթանա, հաշվի առնելով, որ կադրային խնդիրներ կան, ուժեղ ֆուտբոլիստներ բացառիկ։ Ես նման բաներ չեմ ուզում մտածեմ, ես միշտ հավատացած եմ, որ մեր հավաքականը հաղթելու է։ Երևան են ժամանել նաև հարյուրավոր հունգարացի երկրպագուներ, հենց հիմա նրանք արդեն հանրապետական մարզադաշտ են մտնում։ Նրանք շատ ինքնավստահ են արտահայտվում եւ հարցազրույցներում ասում են, որ 3-4-0 հաշվով հաղթանակ կտանեն եւ սա շատ հեշտ խաղ կլինի նրանց համար։ So you think you are going to win? Yes, absolutely. We are gonna humble you. It's gonna be 3 or 5-0 for us. Մենք ձեզ հաղթելու ենք։ 3 կամ 4 գոլ կխփենք։ Դուք 0, որովհետև մենք ավելի լավ թիմ ունենք։ Ինձ թվում է մենք հեշտ հաղթանակ կտանենք։ You got lucky. We were better. We were better by far. Մի քանի րոպեից կսկսվի ֆուտբոլը, դուք նաև կարող եք հետևել ազատություն.am էջում թարմացվող լուրերին, իսկ այսօրվա համար այսքանն ենք, նախատեսել, հաջողություն։